27-ամյա պատգամավոր Աննա Մկրչյանի համար մի քանի դաս եմ առանձնացրել։ Սովորաբար աժանիստերը չեմ նայում, թե պետ շատերի համոզմամբ երկաթյա նյարդեր ունեմ, բայց չեմ նայում վերջնականապես չվհատվելու համար։ Իշխանության մասին իմ տեսակետը հայտնի է լինելով հեղափոխության ջատագով, ես այդ իշխանության ընդդիմախոսն եմ եղել հեղափոխությունից կարճ ժամանակ անց, երբ շատերը երկյուղում էին որևէ դառը խոսք ասել նոր իշխանությունների մասին։ Սակայն այնինչ ես այսօր տեսա ԱԺ հարցու պատասխանի ժամանակ, ավելի ճիշտ այդ հարցու պատասխանի մի քանի հատվածներ դիտելիս հասկացա, որ մենք անվերադարձ կորցրել ենք ոչ միայն քաղաքական միտքն ու քաղաքական պայքարը, այլև կարող ենք կորցնել նոր սերնդի այդ հատվածին, որը կարող է քաղաքականության մասին դատել այս ԱԺ-նիստերով, և ինչպես ցածրաճաշակ սերիալներն են վտանգավոր դաստիարակության համար, այնպես էլ ԱԺ-նիստերը ներկա խորհրդարանական ընդդիմությունը վարկաբեկում է ոչ միայն քաղաքական պայքարի իմաստը, այլև ընդդիմություն հասկացությունն ընդհանրապես։ Իհարկե Նիկոլ Փաշինյանի մսխած հեղափոխության հետևանքով է խորհրդարանում հայտնվել այսպիսի ընդդիմություն։ Ես ԱԺ ընդդիմադիր պատգամավոր Աննա Մկրչյանին չեմ ճանաչում, և այսօր ԱԺ-նիստից առանձին հատվածներ նայելիս սկսեցի համացանցում փնտրել նրա կենսագրությունը, և ո զարմանք, պարզվեց, որ նա աղջկաս տարեկիցն է, և աղջկանիցս 1 տարի հետո ավարտել է նույն ԵՊՀ իրավաբանության ֆակուլտետի բակալավրիատը։ Եթե իմ աղջիկը 20 տարեկանում հայտարարեր, որ գնում է անդամակցելու կառավարող կուսակցությանը, անկախ նրանից, թե որն է այդ կուսակցությունը, ես կմտածեի, թե որտեղ եմ սխալվել նրա դաստիարակության մեջ, և քանի որ երիտասարդներին սովորեցնելն իմ աշխատանքն է, որին անկեղծորեն նվիրված եմ, այդ իսկ պատճառով հարկեմ համարում 27-ամյա Աննա Մկրչյանի համար մի քանի դաս առանձնացնել, դաս առաջին։ Այն տարիքում, երբ Աննա Մկրչյանն անդամակցում էր իշխող և հանրության կողմից մերժված կառավարող ՀՀԿ-ին Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, այդ տարիքում Արարատը ընտրական բուկլետներ և թռուցիկներ էր բաժանում ընդդիմադիր թեկնածուների համար։ Դաս երկրորդ, այն տարիքում, երբ Աննա Մկրչյանը կառավարող կուսակցության աստիճաններով սրընթաց վեր էր բարձրանում, Արարատ Միրզոյանը իմ ամուսնուս ԳԽ պատգամավոր Հայաստանի անկախության հանրաքվեի պետական հանձնաժողովի անդամ Արամ Մայիլյանի քաղաքական պայքարի բովով անցած հայտնի ընդդիմադիր գործիչների հետ փակ հավաքներում քննարկում էր հեղափոխության և իշխանափոխության հնարավորությունները Հայաստանում։ Դաս երրորդ, Արարատ Միրզոյանին հայրենասիրության դասեր տալուց և շուտասելուկի պես ցեղասպանություն բառն արտասանելուց առաջ հարկ է իմանալ, որ 2005 թվականի ցեղասպանության թանգարան ինստիտուտում Արարատ Միրզոյանը հայոց պատմություն մասնագիտության պաշտպանել է թեկնածուական ատենախոսությունը, հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչման գործընթացը Ամերիկայի Միացյալ Նահանգներում 1915-2005 թվականներին։ Դաս չորրորդ, քաղաքականության մեջ ցածրակարգ բառապաշարով չեն առաջնորդվում, քաղաքական գիտելիքների բացակայությունը նմանկերպ քողարկելու փորձն ավելի է ընդգծում այդ պակասը, սկզբի համար թերևս այսքանը հազիվ էլ յուրացնեք։ Փայլակ Ուրուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Մաֆիայի կլանի կնքահայր, քրեական օլիգարխիա և կոռուպցիայի հիմնադիր, Արմենիկում բլև դեղամիջոցի հայտնագործման գիտակ, տրամվայի գծերի գող և հատկապես Հայաստան ներգրող նավթամթերքների շուկայի դեֆակտո տնօրեն, միլիարդների հասնող օբշակի սեփականատեր, Սերժի Վաչոյին սերող և ի վերջո Արցախի պատերազմը հրահրող բոլոր ժամանակների դավադիր Սերժան, ԱԺ-ում խրամատավորված իր և մյուս բարբարոս ցեղատեսակի վկաներով հանդերձ խոսում են ժողովրդի անունից, նախքան ժողովրդի անունից խոսելը լավ կլիներ հիշեք, թե ձեր կառավարման տարիներին ինչ էր պատասխանում 5-8 տարեկան փոքրիկը, երբ նրան հարցնում էին, որ նա մեծանա ինչ կուզենա դառնալ, պատասխանն էր լինում օլիգարխի ախրանիկ։ Ահա թե մեր մտած սերունդը որտեղ էր տեսնում իր ապագան ցավալի է, սակայն դա էր իրականությունը։ Հիմա հիշեցիք, թե ինչ երկրում էինք ապրում, և հասկացաք, որ դուք էիք մեր պետության չի բանը դառն ու ցավը, իսկ այսօր, քանի որ դուք արդեն հասկացել եք, որ դրսի ուժերի կողմից մերժված եք, առավել եւս ժողովրդի կողմից եւ ավելին ձեր կլանների միջև գնալով խորանում են ձեր տարաձայնությունները, այդ իսկ պատճառներով ամեն ինչ անում եք, որ տերորի ենթարկեք ժողովրդին, որն ըստ մաֆիայի օրենքների հիշեցնում է ձեր կլանների վախճանի մասին։ Ընկերներ ջան, առողջ եղեք, մենք ժողովուրդ տետերը մեր երկրի։ Արմեն Չարչյանը մանդատը վայր կդնի։ Հայաստան խմբակցության պատգամավոր Իզմիրլյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Արմեն Չարչյանը պատգամավորական մանդատը վայր կդնի, այս մասին փոխանցում են իրականում կետայեմի աղբյուրները։ Չարչյանը նախորդ տարվա դեկտեմբերի 10-ին էր ազատ արձակվել, ըստ աղբյուրի, որ Չարչյանը ներկայումս բուժման մեջ է, դրանով է պայմանավորված այն հանգամանքը, որ ազատ արձակվելուց հետո նախորդրանի նիստերին չի մասնակցում։ 3 մեկնարկած 8-րդ գումարման ԱԺ-ի ձմեռային նստաշրջանին եւս Չարչյանը ներկա չէր, իրականում կետայեմի հետ զրույցում Արմեն Չարչյանը հրաժարվեց որևէ
հարցի պատասխանելուց, հայտնելով, որ ի վիճակի չէ, հարցին թե հարցը վերաբերում է մանդատը վայր դնելուն կհերքեք, թե կհաստատեք, Արմեն Չարչյանն ասաց. «Ոչ մի տեղեկություն, ես հիմա ի վիճակի չեմ այդ հարցերին պատասխանելու»։ Նշենք, որ Հայաստան Դաշինքի կազմում падգմավորի մանդատ ստանալուց առաջ Իզմիրլյան բժշկական կենտրոնի նախկին տնօրենը մեղադրվեց իր ղեկավարած հիվանդանոցի աշխատակիցներին հունիսի 20-ի ընտրություններին մասնակցելուն հարկադրելու համար։ Չարչյանն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Նախորդ տարի վերջին սահմանադրական դատարանը կայացրեց որոշում, համաձայն որի անազատության մեջ գտնվող անձը падգմավորի կարգավիճակ ստանալուց հետո չի կարող պահվել անազատության մեջ։